Հարգելի արենակիցներ, քանի որ Համբիկտուրը ընդլայնում է իր աշխատանքների ծավալը, բավական մեծ չափերով ենք աշխատելու 2019 թվականին, մեզ պետք են ուղեկցողներ, այսինքն թուր գայդեր, որոնց անգլերենի և հայերենի իմացությունը պարտադիր է, և դրանից բացի աշխատանքի իրավունքը դա առաջնային է, աշխատանքի իրավունք անգլերեն և հայերեն պարտադիր իմանալու դեպքում, խնդրում եմ զանգահարեք մեր գրասենյակ, պայմանավորվեք, հանդիպեք իմ հետ ձեր աշխատանքի համար։ Սիրով, մենք ձեզ կտեղավորենք աշխատանքի և նորմալ աշխատանք, նորմալ վարձատրություն։ Միայն թե այդ երեք պայմանը պարտադիր է։ Հայերենը բնականաբար բոլորը գիտեն, մնում է անգլերենը և աշխատանքի իրավունքը։ Վարորդների համար նույնպես մենք ավելացրել ենք մեր ավտոբուսների քանակը, և մեզ պետք են վարորդներ, դա կլինի մինի ավտոբուսի, թե մեծ ավտոբուսի, ուրեմն B-P կլասը պարտադիր է, այսինքն B-ն դա երկրորդ կարգն է և P-ն passenger endorsement։ Ովքեր ունեն նմանատիպ վարորդական իրավունք, կամ եթե չունեն, ունեն աշխատանքի ցանկություն, կարող են մենք կօգնենք ստանալ ձեր վարորդական իրավունքը, կտրամադրենք և ավտոբուս, և ժամանակ մեր վարորդների հետ, որ փորձեք բերեք և անձնեք ձեր քննությունները։